Սե Ժորժան դուք գտնվում եք հայերեն խաղեր բայրաֆի ալիքում։ Այսօր խաղալու ենք Roblox Strongman Simulator-ը, արդեն 3-րդ մաս ու ժողովուրդ։ Ես արել եմ Rabbit, խույս տվել է 6 Rabbit, ասեմ ժոկես, եղել եմ 60,000 գանտել ու Rabbit եմ արել։ Դա համար հիմա այդքան ունեմ։ Այսինքն մի հատ սկզբից ունեի, հիմա որ արեցի, 5 հատ պլյուս գնացի, հիմա նայեք շող։ Ես այդ մի հատ բակ կա, տենց որ ընդդուց կարում ես հելնելուց բեսամ շատ բան ստանաս, էներգիա, ու հիմա ասեմ ժողովուրդս, ես այդ էներգիան ստացել եմ ու նայեք, իսկ մի հատից 12,000 անում, բայց ես ունեմ 3.5 միլիոն, թե դուք արդեն ժոգեք էդ ինչքան շատ ա ու ինչքան գանտել կարանք դառնանք, ու ժողովուրդս ես ոնց խոսք տվեցի արեցի, ես հեսա քաղաքից դուրս եմ գնալու ու մի կերպ ես վիդեո նկարում եմ, որ այսօր էլ վիդեո դուրս չի գա, էլ դուրս գա վաղը, այսօր իրիկուն դուրս չի գա էլի, բայց չէի ուզում էլի մի վիդեո դուրս, երկու վիդեո դուրս չի գա, ուզում էի գոնը մեկը դուրս գա, դրա համար անպայման ես բան կանեմ, այս վիդեոն կգցեմ, արդեն 2100-ի այդ կարգի գանտել ենք, բայց 6 Rabbit ժողովուրդս, ժող, ուրեմն անցած վիդեոյի տակ մի հատ տղա գրել էր, որ իր այդ խաղամ, եթե ինքը այս վիդեոն նայմա, ախպեր, նայ, դու պետք է այդ կոմի, իմ այս վիդեոյի կոմի տակ քո համարը կարաս գրես, որ ասենք ես դու ինձ Viber տաս, ես այդ Viber-ով բանանեմ, եթե իհարկե ունես, ես այդ Viber-ով դնեմ բանես, վիդեոյիս մեջ ու խոսալով վիդեո նկարենք, եթե ուզում ես անպայման տենց գրի, որ վիդեո նկարենք էլ իրար հետ, ժողովուրդս այն որ շատ ակտիվ եք, որ մի ամիս առաջ 6 պատպիսչիկ եք, հիմա 16 եք, այն որ դա շատ թույն է էլի, ես քանի որ դուք ակտիվ եք, ես միշտ տենց լավ վիդեոներ եմ անում, եթե իհարկե լավն ես, չգիտեմ դες դուր ա գալի թե չէ, բայց ես լավ եմ Ռուս, էսի շատ երկար կպարապենք, իսկ թվում 3000 գանտել կհասնենք, էսի սենց սկսում, ինչքան է տանում, 16,000 է տանում, 2 միլիոն, դառնա 20,000 շուշուտ պարապենք, լավ է ցարակ, 17,000 ուժեմ, էսը հատուսի ապրծում ենք, քիչ մնաց, շուտ էս ցելի մարմնովս, այսպես մինչև էս բան, էս բանս, կոնքերս, սենց սա իջել էի գետնի տակ, որտեղ 0 գանտելից, ես հելել էի միանգամից այդքան, ինչքան որ վիդեոյի սկզբում էր ցույց տալու, գիշերը տենց էլի, հետո էլ չուժեց շարունակեմ, ասացի վիդեո կնկարեմ, ժող ես շատ չեմ ուզում Strongman-ի վիդեոներ նկարում, ուղղակի որ շատ ակտիվ եք լինում, այս Strongman-ի առաջի սերիայում արդեն դուք 7-ով դիտում եք հավաքի, դրա համար ես նկարում եմ, թե չէ ընդհանրապես ինձ դուր չի գալիս, բայց ձեր համար նկարում եմ, սա ես մի 15 անգամ ես ծխնենք, սա կպարտվի, ճարա գլի թույն կլնի, հենց քնի ձարտնել եմ, միանգամից վիդեո եմ նկարում, դե իսկականից իստումա դենիցը զգում եմ, որ նոր եմ ձարտնում, ըհմ, հինգալ, չի գիրեմ էլի մասկա բարդին, թե չէ, բայց 3000 կարող ա ձգիր ու էլ եմ բան է, մեկ էլ ուտերս մտել է գիտում տավ, Սա թռնեմ կտայնակիչ մեծ եմ, դիչ եմ արդեն, տես մի բան, ճա, պրծա, դեմ, որ չոգակ շո, տավայի է, հետա մուստ է, հա, թե մյուսը, այս մյուսը որն է, հա, լավ, ճիշտ է, մուստ է կան երևի, հա,
Ես կարում տանում մեր սիկը։ Իշկան կտակ են տանում, կտակ շկին։ Սե ու տանք։ Չես աշխար հարտոքոս կարում աստեմ է տանք։ Կարանք եսի վեկալ ենք հաշենք։ Ես եսը բան մտում։ Քորոսում ու թազար։ Չես տա հավաքում, իշկան կտա վարձում։ Հով հազար համար է, տզեց։ Արի սենք տանել ուղակի վազել է պտեց։ Ես սրանից արդեն մի միլիոնը կլարան ավոնցով, ոնցոր է որնը հաստոտ կլարան ավոնցով, մի միլիոնը։ Դավար։ Միլիոն։ Ինչ առաջին կոնորով։ Շողնայիք վեց հեբից խախր, շատ հեշտա։ Ուժը պարապել բանանալ էտի, ահավոր հեշտա կատարվում, ու հեշտ ես կարում բացում ես, 3000 դարնում է թանել մյուս աշխատել եմ մի բան կարում խաշում։ Սխարում կվիրտել եմ 3000 դիսում, թուն կլնի որ ասնում։ Չել է, բետ 3000 տասկը հասնում։ Բերոթե, հա հասա։ Քսան կհասնեմ, քսան դավայ, դա այդ ձգի, ալա ձեր երկը չինի։ Սյամ, կարող։ Վի, վի։ Ես տանում եմ, ես տանում եմ։ Հաստույն կարաց է, ես ինքն ես ինձ մի երեկ հատ կարամ տանեմ, պիտի որ տենց է մի։ Դենենք իշկան է տալ է մի հատոսրը, իշկան իշում ամ 150,000 է, թե 75,000, թե 50,000, թե վաղթ որ պետեր ունեի, հա 80,000, թե վաղթ որ պետեր ունեի, առին, էսի, շատեք տենց բան ինձ։ Շողովորդ, ես չիրեմ հիմա եսի շպետա, բայց ես որ հասկարում եսի շատ ատանի, եսի կարող այն պետերից հասախրանից էլ չեր, առու չետ ես բան չի կարալի, կգրվեմ, չել ավ, ես բայն ինչ հալնում չեմ դեղում։ Կաղոց մի երկու ատսը ես կաշենք։ Քաշենք, ոյ արա, որդս միջև եսս պարապ գործ եմ անում, ատի չեք լայք է ուղեք, այլ եմ ատահանում, ատի չեք լայք է ուղեք, բանահոսագրվեք ալիքի, շուտ հասնին 20 բարեն որդ, այդ արդեն առուրը կլի մեծցել է, չէ 50-ը հետո առուրը, որ 50 հասնենք, ուժեին վիդյոները բեսամ կը ուժեղանում են, իշոր, որ ասենք, Լյուբոյ հայ յութուբեր ռոբլոքսան է կարես, տեսել եմ իշքան ակտիվ են էղը, դե համար ես է նկար եմ, ես հատեցի ես կանալում, սկսեցի ռոբլոքս նկար էլ ամեն ես կզգից, հետո մտածեցի մեր ռոբլոքսը դիտում չի ավակում, սկզգից են առաջի վիդյոն իմ ընդհանրապես դիտում չուն է, դե համար ես որ շիվան չէ ուզում վիդյո գցե ընդհանրապես, ես չեմ սիրում, որ անում չի ստացվում, օգտել չեմ ուզում շարունակել, հետո ինձ հասկացա, որ եկի, հետո մի կան մտակ անալս, դենան կարողա դիտում բանը հավակել, լայքեր են այն բան, մտամ ուզո 600 դիտում էլ դիտում, ու դուք ջոգեք, ուտեից ես հիշեցի, որ ես հայտնի կարամ դարնամ այսպես ասեց, թե իհարկե 100 բաժանորդան է չի, դենց հայտնի չի, բայց դա հիմա
Բայց հասկանում Roblox շատերին է դուր գալի։ Ու տենց էլի։ Ու շատ կարող եք առնել Roblox, ընդհանրապես բացի Strongman-ից լիքը վիդեոներ ուրիշ։ Կարամ ասենք լիքը բաներ անեմ։ Եթե ուզում եք ուրիշ խաղ, ուրիշ խաղ եք նկարում, բայց ես ոնց հասկանում Roblox-ն է դուր գալի, ինչի ուրիշ խաղ նկարում։ Եվ որ PUBG-ն նկարեցի, շատ քիչ դիտում ալ է։ Բայց Roblox-ը PUBG-ի չատա, բայց PUBG-ն ավելի շատ եմ ցե քան Roblox-ը, նույնը Stand-off-ն է, ժողով։ Ուտես զամար էլի։ Roblox-ը 60 դիտում է հավաքում, բայց դե այդքան էլ լավ չի։ Որտեվ Roblox-ը որ Հայաստանում չեն նկարում։ Այդ հիմա ես գցեմ, պիտի շատ-շատ դիտում հավաքեմ։ Ալա 2-4 բացում ժողով։ Սկարապում էի բան չի հասկանում։ Ալա չեք ասեն բան։ Ալա 2-4 Ես արու ամել չել իշքան է, 3500 գանտել։ Հիմա ես հանգիստ կարում եթա մեն աշխարը։ Հա, արժի եթա լավ է ձեզ բազի ձև ասել։ Նայք, կալս եք, ուսոս բրդում եք, եվ ուստեք հաշում եք, այդ բրդում եք։ Նայք, 3000 գանտելը վեցում է մեն աշխար։ Նայք, ստեք, մտտել եմ արդեն։ Նայք այն տակի վանդակն էին կդոր գիսը բարձում էին սկանվեցուց։ Ես էլ ես բագ ոպշում ես ինչ սա պետք է թամեն աշխար, ես էլ ես բագ։ Ինքանում ու զորքուտ կարատա, եթե ուզում է կարատում է։ Բայց մենակ այս դրան վրա չէ աշխատում է դի։ Արժ եթե մոտ պարապել ես սրանք։ Դարձասնել ես ենք տանել։ Հետո մի հատ էթալ այդ 1 000 000-ը պարապել, որ ես բանը կարանամ հեշ տանեմ։ Ես մի հատ սեղան եվս դարամ գոնա 3200։ Են որ այս աշխարը 2400-ից է։ Նայք, ես էլ մի հատ բան չտամ, տելեպորտ։ Ես ռետրո առել անգամ բանը 70 000-ը։ Նայք, ես 50 000-ով կարում էի ինձ բան քաշեի, ճոգում եք ինչ խելաց կարում։ Այդ սրանք հետ անում, եթե վերջապես բան բացեմ։ Է ասում եմ բան բաց, պարապեմ գոնե դարնում 3200 լավ։ Լավ է դայ, ուրը հանքսան թավես տալիս, ու չի նկատ է։ Սերեք եթենք 2 անգամ շատ է որ տալիս այդ տատ է պարապեմ։ Ստե 2 անգամ շատ է տալիս, իսկ մի հատ պարապեմ, իսկ ասատ է տալիս։ Տանեցիք, որը լավ տանեցիք առան։ Արա միշտ ախր իմ, ես ընդհարպես են այս վիդիո չեմ նկարա, որ տանեցիք ընդհարպես չխանգարի։ Մեր որ գինում են տես միտ սպաղաց եմ են։ Ոպս, 3000, ես իշկան էլ եմ, շող, շողորդ է, դի մենակ դուք տես։ Դու ես տեսա թե նեք, այդ նոր 2000, 3160 է հիմա, 3500 համարյան, ու տզեց, ինչ ասեմ։ Հառապ էին լավ է, հա կարում ենք այս իրեկա այդ ուշտ է ստանք։ Նող հանեն ենց, տանենք եսի տենենք, իշքան կստանանք։ 30 աշոկ, աշոկ ովա։ Հան չի գիրեմ, իստված աշոտր դրամար պանա։ Սոբելիսկները ընդհանրապես տանը չեն են, ապրոս հեղան են։ Որո ժող մի հատից ասենք 700 000։ Դուզեց, կելեք ես իրեք հատը, կելեք մի հատ տանենք սրենց տենան կարում են, առակ տանենք։ Հոպա,
Milyon 300 hazar tümina edin. Denk milyon 500 hazar kılın hima. İşkan. Vay yara. O vay. Çepes kaynağı var. İşkan şata tabi. Գնացինք ճոխ չգիտեմ մեր ժամին ով վիդեո նայելու բայց դե հետո կնայեք չեմ խալած տեն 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 Վանը նոր խաղի մեջ է բաժով ասեմ միջև էս խաղը մտել ես բանի տեսա օնլայն էր Մտածեցի չզանգեմ, դե ինքը միշտ քնած ալում, քնած, այ ոնց ասեմ։ Տղացի քնած ալում, դրա համար ուզանում ենք մտնել խաղը, բայց ընդհանրապես դեն չի անում։ Մեզ հանգիստ 100% կարող մտնել։ Հիմա մտնում։ Քելեք էս ես մենակ բրթեն գորեսյանը բացվի։ Արագ եթենք ստիճ կանք։ Ne ekjorası sen de aşkara bir aynı aşağıda var portreler. Şöyle şöyle şöyle. Yok karogası şat kars videonu ne beş. Hala bu çöm olsun hastak. Harı stat hem bir eset barat en sasın. Ara gelin. Չէ, եթե դες դուր ա գալի, անպայման ակտիվ եղեք այս վիդեոյի տակ, որ ես գամ, որ ասենք դες դուր ա գալի վիդեոն հավես։ Շեմ, դամը անգամ փառ վիդեոն եմ ցույց։ Ընդհանրապես չգիտեմ, դուք կոմենտերում գրեք, դες դուր ա գալի, թե չէ։ Եթե դուր ա գալի, պլյուս դրեք, չէ գրեք, ցս բան, դիսլայք դրեք վիդեոյի տակ։ Դավ 4 միլիոն ունենք, հիմա իհարկեն պարապենք։ Կդառնանք 3700-ով։ Հան, ինչ ասիք։ Գնանք դեմ մերցելու 3700-ով։ Չէ լավ դժվար, բայց 3000 իշքան։ Թե դժվար չէ 3700-ով հաստատ կհասնենք։ Չէ, կհասնենք 100% կան։ Մի 3700-ով լավանք։ Ասի չէ։ 2 միլ, վայ արա, կարող ա հասնենք 4000 խայտառակ ունեմ։ Դավայթե։ Մերցելը էտա։ 4000 դզեց։ Այնու՞ չափով է գնացին։ Տեսեք ինչա։ Բայց էլի ունենք պատելը։ Ասեք դեռ դառնում 4000 հարո, թե չէ։ Որը ինչքան ա հելնում, ու դզեց։ Çok sık sızmıyorum arkadaşım çamağını. Çok sazar eşko arayısın tuyna. Oğum bu çoğunu. Kalma gire katsa eştanın kandırmam. Enel bunsun kalın. Çok tülüne ikinci eştayeli barsan alas kandırları. Arjim yata bambatsal pet. Երիտելի օբելիսկ տված ես կնեղանի անկապը ոն արա։ Մետ բացենք եսին։ Որը ռարկա, ժողովորդես ձեր լայքերն էր սախ, ապրի են մարդը, ով որ լայքա դրեմ։ Անըքը։ 30000, ենի 15 էր 30։ Դե դուք ջոգիք ես իշքանը տալիս, նայք։ Արե, սով է եկի մտև ոտեր իշտակ։ Չեն լինի, ա, չէ, իշտված վաննն ա։ Ույ, կարծեն ինչ գիգանտ եմ, ռիպիդ եմ, ինչքան, բայց շշաճ է տալիս, դզեց։
Ես ինչի՞ եմ դանդաղտանում, ահա լավ։ Ես ան օգնում եմ, հա, մեկ էլ դրա մոր երևի։ Պասեք մի 5 միլիոն հավաքենք։ Ոբշե, ինչքան հավաքենք։ 5 միլիոն հավաքենք, եթենք պարապենք տերանք կդառնանք 5000։ Այսօր ամելցել նորից եմ կրկնում 5000 գանտելն է։ Ու 100% մենք կհասնենք։ Եթե ցել եմ դնում, հասնում եմ 100%։ Ախր շատ հեշտ է, որ սենց բան ասան։ Որ ռեբիտ խսանում, արդեն ամեն ինչ հեշտանում ա քո համար։ Նայք հիմա այս ռեբիտ խը չի բերեմ։ Ավայ։ Չնաչինք։ Այսել եմ տանում, այթանք պարապենք։ Ուսեն, ջող ես հավաքում է այդ 30 միլիոնը բանը։ Այ, արդ ինչ օրեր էին, արդ 7000 գանտել է, իսկ ես 1000 գանտել ես բանը, դարը այդ կան։ Այ, գնացինք։ Կոնը ես անգամ եթե մտենք 4700, արդեն մի եկպատը տանենք այդ վեր, չկան որ ինեն։ Չէ, ապե, մենք ավելի շատ կարող բան տանենք, եթե մենք հիմա դառնանք 5000։ Որ չէ, մենակ դա դառնանք։ Նորից եմ կրկնում, որ մեր ցելն է։ Դավայ, դավայ, դավայ։ Հասկացա։ 5000 մտնում ենք, որ խնդրում եմ մտնենք։ Այդ չեմ մտածում, որ կարող ենք ելնել, բայց 10-10 է տալիս, բայց դզում է դի, որ այս 5x որքուտը այդ է բեսամ թույն ասենք։ Ժողովուրդ շարունակում ենք, ես պարապեցի դառը 5300։ Ժողովուրդ ընդհանրապես չի մտածում, ախր գիտեք այդ է խնդիրը։ Հիմա դնենք բամբուլի, որ ինչ ենք անում։ Սովորական քայլելու պես էլ տանում ենք։ Ես 3 հատ բան։ Արա յանտու հլվ։ Ես ի՞նչ է, յունիթ է, ես ի՞նչ եմ։ Big Bear, ես ի՞նչ եմ։ Տուֆտի մեկնա ես։ Դավայ, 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 օպա, միատա սվորդմենի։ Արա վազելով տանում ենք, է ախար։ Լստեն այք։ Դե 5000 ցելու ունեցանք, բայց մեր վիդյան ոնց հիշում եք։ 35 ռոպեան եմ ճամիշտել։ Մեր ցելը դնում եմ 7000։ Որտե՞վ հեշտ է հելին դեր իստում։ Հեշտ է կբանանք։ Այդքան կապիչ կան ենք։ Հել ռադելի, ես էլ բան վեկալ եմ, լո։ Էրպած ֆորսմեն։ Արա դե լավ ես ելի խճճվավ։ Դե տարտանց խճճել ես, դե քով հեշերի տար։ Նա գեսիս ես վազելով տանում, ուղակի խճճվել էր։ Հոստել։ Կելեք հիմա 10 միլիոն ենք հավքում, փորձում ենք ունենանք 6000 դրամ։ Իսկում է հեշտ։ Նա դժվար թվա, 100% հեշտ կա, կլնի, կա, հեշտ կա, կլնի։ Համարյա 5 միլիոն ունենք։ Ուզում եմ պետ բացեմ, բայց մտածում եմ բաց բաներ կտա, դե համար չեմ բացում։ Ախի ես սվորդմենների չեմ եկալ, մորացա։ Ժող, մեր ցելը, ընդհանուր ես, մեր կանալի ցելը,
Հելը որ 1000 բարանուրդն է, հելը որ, հելը 1000 հասնենք, հետո կասեմ մնացածին։ Դավիճեմ։ Ձեզ տենեմ։ Շող օրը 2 բարանուրդ ավելանում է։ Այդ ինձ որ ահավոր թույն է։ Ինձ որ թույնը ո՞րն է։ Օրը էդի ինչ-որս մի հատ գլուխ գործով այդ կարգին։ Ու դրանից էս հասկանում, ձեր իմ վիդեոները դուր է գալի։ Դամայդեն շուշուտ եմ վիդեո կցում, ուսավում, դի ձեզ դուր է գալի։ Մի 50 վիդեո, որ ես կցեմ իմ կանալ։ Մենք կլնենք արդյոք 50 բարանորդ։ Դի են որ էդի ձեզից է կախված։ 50 վիդեոից ինչքան ասի, 100 ասի, 100 բարանորդը էդի ձեզից է կախված, էդի ինչ հեշտոտ է, որտեղ ամեն վիդեոից 2 բարոնով։ Դե ես կարողանամ 25 օրում, որտեղ որ 2 հատ վիդեո լցեմ։ Հավայ, գնացինք ինչքան, հա, 6 հատ պիտի դառնանք, չէ՞, դառնում ենք 6 հատ։ Գնաց։ Թե չենք դառնա։ Հա լավ չէ։ Թե չենք դառնա, մի 5000 ինչքան 900 դրամ, ես դժվար հասնեմ, որտեվ 120000 իջեցնում է։ Ես որ նայեք, տենց նայեք։ Դայ, դայ, գնաց, գնաց։ Թե կհասնենք։ Այդտեղ հաշվ այնց խառնա, որ հելում անթարպես չեմ կարում հաշվար տանեմ։ Թե 100, ասենք 130000-ը բաժանած 5 միլիոն ասենք։ Հանե, արա հասանք 6000 նարդովի, արա լես կան կա, հելը կետք է բանը, 5 միլիոնը, 4 միլիոն էլ մնացել է, լավ, 6000 իրեք հաղկցել, լավ էլ, գնաց, դի են որ հասնենք, էտի աշխարը մերին ալնել, ուզը շատ ուժեղ կլնենք, շող այն որ մի օրը ես կարամ մի 50000 գանտել բան անեմ, հանեմ վերեպրոգում եք, ուղակի այդ ինձնից է կախված, ես կարամ խոսքի հավաքեմ ասենք մի քանի միլիոն բան, էներգիա ու ձեր հետ պարապեմ ու ասենք էդի պեսեմ ուժեղանամ, շող եթե մի հատ բան եմ ասում, եթե ուզում եք ուրեմն կլնի, նայք, այս վիդեոն հավաքում է 5 լայք, ես հավաքում եմ 300 միլիոն բան, սանտեր, էներգիա, ու նկարում եմ վիդեո, ու պարապում ենք այդ վիդեոյի ընթացքում, դե գիտեմ, այդ շատ երկար կլինի, ես ավտոկլիկեր կմիացնեմ, ստոպ կտամ, ավտոկլիկեր կմիացնեմ, կպրծնի, կմիացնեմ վիդեոն, ու կասեմ ինչքան ավելացել, որ ձեր մոտ այդ մի վարկան ատավելու, իմ մոտ կարող եմ 2 ժամ ժողում եք, 300 միլիոն է, դի շատ մեզ թիվա։ Արա, չկա սենց բան, մի հատ դու։ Բացվել է։ Շող տվել է։ Արա, չի տվել է։ Իշքան 6 հատ է պետք, 2 միլիոն է հավքենք, 2 հատ օբելիսկ տա, մի հատ կռավ տանենք։ Հիմա 3 հատ կարում չէ տանենք։ Օրոհո։ Նատուրի 13000-ին ինձ թվում սաղ իրար հետ կարում ենք, սաղ իրար հետ կտանենք, սաղ իրար հետ կարում ենք, սաղ իրար հետ կտանենք, թույն։ Այսի մեկ, դավայ մի հատ է, հեսա օբելիսկ չի տալու, լուրջ եմ, հա, հեսա օբելիսկ չի տալու, ռարկաբան է տալու, ես օբելիսկ եմ ուզում, որ կռապանում, դավի քեզ տալու, ռարկա օբելիսկ է տալու, բայց դետել եմ, լայքեր դրել եք, հիտարմը չկան ապել ուսանում, 40000, ճող, լայքերը հաստատ դրեք, դրունք մի հատը տանինք, սիստումա, ուժը, արը դը յանտ ու արը տանկա գիտի ինքնա, որ կա, գիտի սախ կարա տանի, բե, արը ռեբիտ խչուն է, իրան հույսատվ է, որ ինքը հետքանը կարա տանի, այն ին բույնա, բայց ես բիկ, ես կունգուս եմ, կունգուս, ինքը տանկա, բայց տանկը 12500-ից ատալի զուտ է դրամը եմ ասում, սյայմ ես վազելով կտանում, որ չի խանգարետ լոխին,
Որը երկու ատել եմ բաց։ Դավա յոբելիս կնգի մատ կրավտան։ Ա չէ, ինչպես չէ որ օբելիս կնգնի։ Ա բրարքան գա, բայց չէ։ Այո։ Շո հիմա հավաքում ենք այդ իմաստից 300 միլիոն։ Շող այդ ինստուսային դուք կգա այդ կոնտենտը։ Այսպես ասած։ Դավա ջան։ Արդեն դու լավնի, ինչ անում։ Նայեք Big Bear։ Նայես Big Chundus-ը, ինքը Big Big Chundus։ Ես այդքան եմ ինքը բան, Bear-ը, բայց ինքը կարա այդքանը տանի, ես չեմ կարա այդքանը տանեմ։ Դու կարո՞ղ ուղղակի ինձ խանգարողներ կան լիքը։ Ես ինքն կարող եք հաշեմ հելնել։ Շուտ անդու։ Նայեք, ես ինձ արագ տանում եմ, ուղղակի Ես լոխերը որ չգան են գնեմ, արա էլի մտա, սենց անում, եվ այո, երկու միլիոն տովեց, մյատ պիտի ես ռարկա սերանում, շողորդ, ես լայքերը դուք ուղակի դրել եք, ռարկա հիդրա, շող խիշկան է պլուս տալիս շողորդ, են որ հալալա ձեզ, հալալա, ուծուն հալալա, Չկասես բան։ Շող ախել դու ո՞նց սարել ո՞նց շող։ Շող հիմա այն որ մենք այնքան շատ էներգիա ենք ստանալու որ 3 րոպեում կարող ես մի 10 միլիոն հավաքեմ։ Նայեք, վիդեոն 31 րոպե է գնում, տանում ենք 34 րոպեին ինչքան ենք հավաքել։ Ակես խանգարողները մի քիչ շատ են խանգարում։ Նայեք, 3 րոպե ամս պետք 31 րոպեից մինչև 34 րոպե։ Տանում ենք Ես ու վերջանում է դեր արդեն 31 րոպե վիդեո է դի էլ որ երեկվա վիդեո շատ երկար էր ինչքան էր 49 տոլի 39 րոպե է դու մնացինք ես հանգիստ կար այսօր վիդեո չգցեի այլ ճիշտ գցեի բայց կարճ մեծ իհարկե ես դա էտի չեմ ուզում Ես չգիտեմ ձեզ երկար վիդեոներն ադ ուր գալի թե չէ որտեղ չեք գրում արժի սաբշեստվա գցել գիտեք մեծով պիտի քվիարկի Եսին, իշտ է շատ բաժանորդվնան, ունենց է 16-ը քիչ չի, բայց դե հիմա ասենք ընդհանրապես, որ ժող գիտեք ինչ է, որ ես իմ կանալը բացել եմ միամիս առաջ, այս միամիս վիդեո չեմ գցել, որ ես շալունակ միջև հիմա վիդեո գցել, ես հիմա ես օֆիցիալն ասում, ես 50 բաժանորդվն էի, Եկ զանգել էի վանին ասում եմ, վան արդեն 15 բարոնորդ է, ասում եմ, հա ինչ իմ կանալում է 50 բարոնորդ է, ասում եմ, բախի էլ վիդյո չես կսում, ասում եմ, կանալ սպագել են, ասում եմ, թազա կանալ բացեմ, ասում եմ, չեմ կարոն բացեմ, ասում եմ, իրար տենան կբացեմ, ասում եմ, այդ ինչքան վաղտում ես հավաքի, ասում եմ, է, մի տարում, հիմա նա այդ ժող, ես մի ամսում 16 եմ հավաքի, 12 անգամ 16, ինչ անում, որ դուք ջոգեք, 120 է, հե, ոնչ 120, Ոբշմ, շալնակ եմ, դու մի հալ հիշում, ինք հետ կան գլուխ է գլում էլ, 31 րոպը, մի հատ է կհասնեմ, չէ տանում, սովը մի հատ է կհասնեմ, տանեմ ու իշքան կհավարվում, ես հասի չէ 3 րոպը, կարոմ արդեն ես բանը, հետ կան պլուս անում, հիմա նայք, մի քանի վարկյան մնացել է լի մոտ կա, ես ասենք հիմա եսի տանեմ, կարող եմ մոտոսել մի 15 միլիոն, որ չէ անուշ 10 միլիոն ես բացա, ատե այն որ գերազանք կլներ են ջոգումով, այն 10, բայ արես կապում է պետք անուղը, դեն այկ ժող քանի որ կես րոպեին ենք սկսա, այսինքն 31 ու 30 վարկյան, դենց ենք սկսա, Ես կարճարկեմ մի հատ է տանենք, ու տենենք ինչքան կդրվում։ Չնոր, մնացել է 19 վարկյան, 18, ոպշմ, պետ չի հաշվել, ավել լավ ասրենք տանեն, ինք չէ ուժանալ։ Նա հեք շող, 3 րոպեն, գիրեքը չէ տարաստան։ Է, 3 րոպեն ինչ հավաք չէ, ոչ բան։ Կարել է ասել, այսքան հաբան անում։ Սրանք էլ եմ տանում ու ասեմ իշկան եմ պլուս գնացել։ Սրոյից միջև ստե։ Միջև 20 միլիոն։ 3 րոպեմ 20 միլիոն։ Ատի ինչ ասեմ, ատի բոմբությունից բոմբությունը։
Հասնում ենք 7000 գանտել ու վիդեոն պրծնում ա։ Ես ասում եմ, հենց հասանք 7000 գանտել ու վիդեոն պրծնում ա։ Դավայց է… Ես հարմար դիրք ընդունեմ, ա հիմա գնարած։ 6700, 6000… Արա շիշքան ա տալիժող։ Որը շիշ պարապություն պիտի լինես, որ մտնես, թրոնգում են խաղաս, բայց արդեն դուրս գալիս ա։ Ժող գիտեք ինչ հատ, են վիդյոս դուք է առապ, կունս տարը։ Դավայ, դավայ։ Դավայ, դավայ։ Յոթ օր է լավ էր, այսքան կհասնեմ, 13 մինուտ։ Չադիստ, այս ինչեր եմ դաղնում հրա։ Կոշիքն է սպիտակն է եվում ար։ Համիք չէ եվում ար։ Կոշիքն է սպիտակ գույն են ու մեծ են, բես են։ Մյուս վիդյոմ ես 12000 գանտել կդարնում ձեր հետ։ Ես իշքանից, 1200-ից իշքան էր, 1900 էր իշքան, 2000-ից ոնց որ, դարանք համարյա 8000, ինչ ասեմ, թույն վիդյո, 36 րոպեանաց, բայց թույն, հիմա ես կեր ժամում 100% կհավակեմ 300 միլիոն, իզ մնում ես դարնամ, 8000 կդարնամ, շող դավայ, սաղ ձեր լայքեր ծակ ախված, հասամ 8000 նատով է։ Շող ես ինչ է գմպսնում ես վիդյոն, որ ինպես ուժեղ չկա Հայաստանի պատմության մեջ, 6 ռեբիս 8000 գանտել, որ 50000 գանտել է լյու բայպաս սեց կարմի տանել, դաժը կարմի են մոլորակի աշխորային ուղ է ամենա վերջ են, դինոն եսաղը, ինչ հասում, բանը մտել եմ ոտս, հես չույնիտ էքսպոյի չէ, բանը դրվա է առա, բայտ պրծելա, շող ուղիխ 8300-ով, դե շող այս որ այս կանը, դե տեր Ռաֆին, դուք գտնում էիք հայեն խաղեր բայ Ռաֆի ալիքում, այս որ այս կանը կհանդիպենք վաղը առավոտ նորից, այս որ այս կանը, ժո